Ողջունում եմ բոլորին, հուսամ լավ եք, հայեր ջան։ Այս պահին ես գտնվում եմ Կարպի գյուղում, հետևում գտնվում է իմ Կարպի գյուղի եկեղեցին եւ կուզենայի ձեզ ցույց տալ այստեղ տարվող աշխատանքների, Կարպի գյուղի մանկապարտեզի տարվող աշխատանքներին, որը որ պետական բյուջեի 70%-ով, համայնքային բյուջեից 30%-ով շուրջ 230 միլիոն դրամ տրամադրվել է Կարպի գյուղի մանկապարտեզին, թե բակին, թե շենքին այսպես գեղեցիկ մի պատկեր ստանալու համար։ Աշխատանքները ավարտական փուլում են եւ այս տարի կհանձնվեն արդեն երեխաներին, որպեսզի երեխաները շատ բարեկեցիկ եւ կահավորված շքեղ մի մանկապարտեզ ունենան։ Ինչ ա փոխվել որ, հայեր ջան, եւս մեկ անգամ հիշացնեմ, ոնց ընդդիմությունն է ասում, անիմաստ փողերի վատնում։ Նման շքեղություն, հա, մեր սերունդների, մեր երեխաների համար։ Այսքանը, լավ եղեք, առաջ։